2015 թվականի գյուղի զարգացման ծրագրի հետ կապված շրջանի ղեկավարությունը հանդիպում ունեցավ 4 գյուղերի բնակիչների հետ։ Առաջի հանդիպումը եղավ Սաղամոցիների հետ, և նրանք որոշեցին հատկացված գումարը ծախսել նոր վերանորոգված իսակադարության տանը։ Գյուղի առաջին պրոբլեմը դանա է, որ պետք է կազմարգրվի հացընդան ավարտը, սեղանատոր, մետաղ և ամենակարևորը ջուրը մոտեցնել շենքին։ Նորագառու շենքերն ուրենք ուզում ավարտին հասցնենք։ Շրջանի վերադաս մարմինները հանդիպեցին նաև Գանձագյուղի հասարակության հետ, և նրանք նույնպես քննարկեցին գյուղի խնդիրների մասին, և բնակիչների համար ամենաառաջնային հարցերից մեկն էր գյուղի ակումբի հարցը և ջրամատակարարման հարցը։ Որոշեցեք, որ դիտ ծնին 1000 լարին, որ ուղղությամբ ջեր առաջարկով ասֆալտ դուրսին Ձեր գյուղին ծրագիրն է, դուք գործեն եմ կամիշի հատկացնես են դուրող են։ Մեր շրջանում մեծամասն կանձավ կուլտուրայից գործե։ Մենք այդ ժողովուրդ որ միջոցառումներ գալի մեծամասն։ Հաշտ մենք չի։ Կանարեմոնը անօգում են ու ծեվի ժողովուրդ է ծամասն։ Իջելու համար։ Աթորենա բանենա վերանորոգեն ավելի լավ գալի։ Հենցևս շատ հզոր կանձավ կենտրոնական փողոցը Ենդիցա դա սկսված մինչև թանգարան։ Այդի շատ լավ բան է։ Ասֆալտ գելնա։ Երկոտա է։ Ասֆալտ գելնա, լենքին էլ չէ, այդի քիչ մի։ Եվը չորեն կանգնածտին է լենք։ Ինչ, մենք նույնիսկ տալետ կանալնա, այդի կապան։ Ուրեմն մեկ եղական է քաղաքական։ Այնի դրասը գոնե մի ասի լավ գնի։ Ահա, գետա։ Խաչմերուկ են կսկսվի մինչևի ժամ։ Ահա, տուն թանգարան։ Կանձայի հասարակությունը մի ամուր գերբով որոշում ընդունեց գյուղ զարգացման ծրագրերի իրագործման համար հատկացրել էր կառավարությունը 55,000 լարի, որը պետք է հիմնականում նախատեսվի Գանձայի ակումբի աթոռ ներկնելու համար։ Երկրորդը կարևորագույն հարցերից մեկն էր ջրամատակարարման հարցն, որը հիմնականում դրված էր Նասոսի կման համար, և երրորդ կարևորագույն հարցը մնացած փողը, որը պետք է հատկացվի, որոշելու ենք հետակա անելիքների համար։ Ես կարող եմ ասել, որ դա այդ գումարը բավականաչափ չի բավարարի մեր ծրագրերի իրագործման համար, բայց բազմամյա ծրագրերի իրագործման համար տարեստարի նախատեսվելու է նորից հետագայում փող հատկացրելիք տրվելու է գումար, որը պետք է իրականացվի մեր գյուղի զարգացման ծրագրերի իրագործման համար։ Այնտեղ հարց կա նաև դրված է ասֆալտապատման համար, դա հիմնականում 700,000 են նախատեսել, դա այս տարի չգիտեմ լինելու է, չէ լինելու, բայց այդ ծրագիրը նորից իրագործելու ենք։ Հոգագյուղին այս տարի գյուղի զարգացման ծրագրով հատկացվել է 37,600 լարի գումար։ Երկարատև քննարկումից հետո գյուղը որոշեց գումարը ծախսել գերեզմանատան ցանկապատի վերանորոգմանը։ Հիմնականում երկու առաջարկություն եղավ. հացատան կուխնյայի վերանորոգումն է և գերեզմանների յետիպատի ցանկապատի վերանորոգումը։ Հիմնական երկու առաջարկություններ եղավ։ Այդ առաջարկությունների վրա այդ փողը պետք է աշխատի 37,600 լարի երևի։ Էկոնոմիկայի ծառայության պետ Սայաթ Մկոյանի խոսքերով, այն ինչ ցանկացել են տվյալ գյուղի բնակիչները, հատկացված գումարով անպայման իրականացվեն այդ աշխատանքները։ Գյուղի զարգացման ծրագրով հետ կապված այսօր 2015 թվականի եղել ենք 4 գյուղերում՝ Սաղամո, Կանձա, Փոկա և Վլադիմիրովկա գյուղերում։ Իմացանք ժողովրդի կարծիքը, լսեցինք և ընդհանուր հայտարարեր եկան, որպեսզի գյուղական ծրագրի հատկացրած գումարները ծախսվեն այս տարի։ Եվ հետևյալ ձև որոշեցին Սաղամո գյուղում, որոշեցին ծեսակատարության տան լիովին ավադիր հասնելու համար այդ փողը ծախսել դրա վերա։ Կանձագյուղը որոշել չես, որպեսի քանի որ ակումբ է վերանորոգվել անցյալ տարի տեղական բուջեով, այսօր չունենք համապատասխան այդ կարգի համապատասխան աթոռներ, որոշեցին, որպեսի ձեռք բերեն ակումբի համար աթոռներ։ Բացի դրանից Կանձան որոշեցին, որպեսի ձեռք բերվի ջրի համար ջրապոմպ, մի հատ ջրապոմպ։ Դրանք Կանձա գյուղապետարանը, մի փոքր գյուղում եղանք, լսեցինք ժողովրդին, ժողովուրդը որոշեց, որպեսի առաջնահերթ, առաջի հարցը ակումբի վերանորոգման համար, քանի որ տեղական բուջեից 40,000 լարի գումար ենք հատկացել, որպեսի ակումբի գյադուրը վերանորոգվի, և մնացած գումարը գյուղական ծրագրերով պետք է ակումբին
nese veranorocvi. Iev yegros tase voroshetsin vorpesi gezmantan tsangapate 200-250 metr tsangapate. Yegros tase hasa tervatsa vorpesi ait tsangapate veranorocvi. Aisinken voroshvets 2 has pogam tsangapati yev akumpi veranorocvumne. Isk inch nashanakume Vladimirovka gyugin voroshetsin vorpesi akumpe veranorocvi, khani vor tegakan budget-es hatkasvel e 20000 lari gumar yev ait 6000 larin vor unenk aisor gyugakan tsaragiri zarkasman fondit, nu impresu că agumpi vela, vor pisa aici încă himnovim veșasvi. E asta n-aș ce o să gyugava, deci mod aga aici cu șapate pet că șerge ven gyugera, vor pisa mena sa gyugera, nu impresu vor șeng te vor tegi inși pet că catalin. Antanul gumare merge să șerge anin, hat ca sfat, mod a abes în cal caras în iot azar la rigumar, ter veș n-a ganci, ta mod a vole, vor fete vinși pet că decta pe nacțian canaghi het hașvi et cap față, de mi amendare li nume popoci, mici și pelus, mici și minus, do de la hamar, micine mod în cal și sunt azar la rigumare, antanul șerge. Շրջանի ղեկավարների խոսքերով գյուղի զարգացման ծրագրի հետ կապված հանդիպումները բնակիչների հետ կլինեն շարունակական։